հայտնություններին, ազատի գերությունից, հաշիրքո քո ապազգային հակահայկական, նախարարների, տեղ տվեք թե այդ մարդիկ նշաշտեին, թողեք լրագրողները աշխատեն, հարգելի քաղաքացիներ, եթե իսկապես մեկեր եք դաշտում, Մեքենայի սեփականատերն է զգուշը։ Ո՞չ եք կապտի, մեքենան ուղագի մեծ է կանգնեցրել, որ Սորոսի գրոսինակի մոտ է գործել։ Ուք էլ հագել եք ճանապարհը, բաց եք կնա։ Հարգելի ոստիկաններ, գիտեք քանի նման դեմք եք տեսել։ Հազարներով նման դեմք եք տեսել։ Լրացական ուժային կարուսերը ավելի բաց է իստեման պրովոկատորներ բերում։ Մենք այսպես հազար դեմք եք տեսել։ Սորոսի գրասենյակ, ուրեմն, չգիտեմ ինչ գեղեցիկ անուններ եք դրել բաց հասարակության ինստիտուտը, չգիտեմ ինչ, ուրեմն սա հայտնեք որպես վերջնագիր, որևիցե մի ԼԿԲՏ փաստաթուղթ, որևիցե մի ԼԿԲՏ քարոզո իրականացնող փաստաթուղթ, որևիցե մի տրանսգենդերությունը, լեզբիությունը, այլ ասերվածությունը օրինականացնող փաստաթուղթ, ուչ եք տալու, որ Հայաստանում փորձեք օրինականացնել, օրենքի ուժ ընդունել, այդ թվում Լազարոտեի կոնվենցիայի ընդունման պատասխանատուն դուք ինքներդ եք, ողորմելիներ, ողորմելիներ, ինչ ասենք, եկել եք Սորոսի գրասենյակի դեմ, կներեք, սիրելի բանակիչներ, կներեք ձեր ցավը տանել, ցած են երեխաների համար է, ողջունում եք մեր բանակիչը, ասեց որ քնդիր չկա, մեր այսի բանակիչները ցավը տանեն մեզ, ողջունում եք, ապրեք դու բանակիչներ, տեսակ որ իրենք հասկանում են, որ հայ բանակիչներ են, մենք կռվում ենք օտարի երկրյա գործակալների դեմ, ողջունում եք, ում բերել են, որպեսզի ցույց տան, թե իբր Հայաստանի Հանրապետության բանակիչները կողմ են այլասերվածությանը, բայց հավատացեք չկան նման բան, Հայաստանի Հանրապետության որևիցե մի նորմալ քաղաքացի դեմ չի, ոչ, կողմ չի, ոչ, այլասերվածությունը, ԼԿԲՏ համայնքը, տրանսգենդերները և այլն և այլն օրինականացվեն և այդ ամենի քարոզը մտնի հայկական դպրոցներ, հավատացեք որևիցե մի հայ, որևիցե մի հայ կոնգ չի նման բանի, եթե անգամ հայկական անուն ազգանունով մարդիկ կար, ովքեր ասում են, որ կողմ են, ապա թող իրենք ստուգեն իրենց գեները, վստահ եմ, իրենց գեները հայկական չեն կարող լինել, չեն կարող լինել, դտումների գույտը փակելու է, սիրելի հայրենակիցներ, սոցիալական հերավորությունը փորձեք պահպանել, սիրելի հայր, դտումների գույտը, որ հիմա բերել ես գրասենյակում, հավատել եք, չի ստացվելու, դա լինի մեր ազատության գնով, լինի մեր կյանքի գնով, չի լինելու, հայր, դրանք կարևոր բանի վրա ֆիքսում ենք, դուք ամեն անգամ կեղծ ինֆորմացիա եք տալիս, այս անգամ լազում այլասերմանը, ոչ ենք ասում մեր երեխեքի կործանմանը, բոլոր հայերի կոչ ենք անում ոտքի ելն է, Soros, Herati, Soros, Herati.
doing? Նույն ոգևորված ճապ, խնդրում եմ սոցիալական հետավորությունը պահպանել, մենք ասում ենք, նույն ոգևորված ճապ, որպեսզի նույն ճանասիրությամբ ասում ենք, պահպանեք, որպեսզի առողջ մնանք, եւ արայիկի կծեք զիբիլը իր պայմանի մեջ, եւ ուղարկեք Ֆարոսի մոտ, Բասիլկան եք այն հինը խոսքով ասած, Բասիլկան եք արայիկի դեպի Ֆարոսի մոտ. Իրան, երկար անելիք ունեն ստեղ,